Հայաստանն ու Ադրբեջանը երկկողմ ստորագրությամբ հաստատել են միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը։ Ստեփանավանում լրագրողների հետ զրույցում ասել է Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով ապրիլի 10-ին ձեռք բերված պայմանավորվածությանը։ Վարչապետի ճեպազրույցը։ Միջազգային տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ ողջունել են Երևանի ու Բաքվի ապրիլի 19-ի հայտարարությունները։ Ձեռքբերված պայմանավորվածության արձագանքել են Էնթոնի Բլինքենը, Տոյվո Կլարը, Անտոնիո Գուտերեշը եւ այլք։ G7-ի երկրների ագնախարարները կոչ են արել Ադրբեջանին կատարել միջազգային մարդասիրական իրավունքով ստանձնած պարտավորությունները։ Արարատ Միրզոյանն արձագանքել է մեծ յոթնյակի արտգործնախարարների Իտալիայում հանդիպան ավարտին տարածած հայտարարությանը։ Ապրիլի 17-ից 18-ը Սաուդյան Արաբիա կատարած այցի շրջանակում Արարատ Միրզոյանը հարցազրույց է տվել Arab News պարբերականին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը խոսել է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու, Ռուսաստանի հետ հարաբերությունների, ԵՄ-ի հետ գործակցությունը սերտացնելու մասին։ Սպանությունը տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Գեղակերտ գյուղի տներից մեկում վիճաբանությունը տեղի ունեցել, որի հետևանքով որդին սպանել է հորը, շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը Սողոմոն Թեհլերյանի ազգականներից ստացել է արժեքավոր նվիրատվություններ։ Թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանը նշել է, որ կառույցը համալրվել է բացառիկ նմուշներով։ Երևանում են աշխարհահռչակ 9 մոտ ընկերության ներկայացուցիչները, որոնք Հայաստան են ժամանել Պրեմիեր Գրուպ ընկերության հրավերով ներկայացնելու իրենց նոր սարքավորումներն ու հայ մասնագետների հետ կիսվելու գիտելիքներով եւ փորձով։ Այս եւ այլ կարեւոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։